Ես ասեմ, որ մենք մեր աշխատանքները շարունակելու ենք կատարել։ Ավագանու կազմում մենք ներգրավվածությունը ունենալու ենք, թիմի որ անդամներով կունենանք, դեռևս թիմում քննարկում տեղի չի ունեցել, բայց որ մանդատները վերցնելու ենք, անպայման վերցնելու ենք, քանի որ այդ 10,000 ձայնը, 10,000 մարդով մեզ ձայն ա տվել, պետք է իրենց ձայնը համայնքապետարանում ներկայացված լինի, համայնքապետարանում պետք է այդ մարդիկ ակտիվ մեր թիմի անդամները աշխատեն, որպեսզի մենք ինքներս էլ ապացուցենք, որ մեր թիմն էր ավելի ճիշտ, ավելի լավ պատկերացնում Վաղարշապատ համայնքի ապագան, քան այն թիմը, ով այսօր լինելու է համայնքային իշխանության։ Երևի թե եւ ասեմ, որ ընդհանրապես դա ինձ շատ են հարցնում, լեգիտիմության խնդիր չի առաջացնում, այսինքն երբ որ վերցնենք մանդատները, դառնում է, որ ընտրությունները լեգիտիմացնում են, քաղաքացիական պայմանագիր, ոչ, դա այդպես չէ, մենք հեսա ընթացքում էլ կխոսենք, մենք բազմաթիվ անգամ ենք ասել, որ պայքարը սկսվել է, ընտրապայքարը ի սկզբանե ընտրախախտումներով, անհավասար պայմաններով եւ այդպես է մինչ օրս։ Քվեարկությունը դեռևս ավարտվել է, բայց դեռևս այդ անհավասար պայմանները, ճնշումները մեր քաղաքական թիմի նկատմամբ մինչ այս պահը շարունակում են եւ կարծում եմ դեռևս շարունակելու են։ Այդ մասին, հենց վերջի մասին մի քիչ ավելի մանրամասն, մենք տեղեկացանք, որ համենայն դեպս կապանմիջոցը ազատազրկում է չի տրվել, այս պահին քանի անձի նկատմամբ է այդ իրավական պրոցես մեկնարկել եւ նաեւ ձեր անունն է շրջանառում, հավանական այսպես թեկնածուների մեջ, որին պիտի սկսեն այսպես քաղաքական հետապնդման ենթարկել, այս առնչությամբ ձեզ ինչ տեղեկություններ են հասնում։ Դեռևս ինձ հետ կապված ոչ մի հարց չկա, ես ոչ միտեղ չեմ հրավիրվել հարցաքննության, մեր տան, ես էլ մամուլով ծանոթացա, մեր տան տունը խուզարկություն տեղի չի ունեցել, այսինքն ես ինքս ներգրաված չեմ։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարություն տարածեց, այո, որ քրեական գործ է հարուցված, 5 անձ են, 5-ից մոտ երևի 3-ին ես ընդհանրապես չեմ ճանաչում, շփման մեջ այդ մարդկանց հետ չեմ եղել։ Ինչ որ մեր ընտրողներից են, վաղարշապատցիներ են, փորձում են ինչ որ քրեական գործերի միջոցով, երևի թե մարդ են ման գալիս, ով ինչ որ սուտ ցուցմունք կգրի իմ անձի հետ կապված, չեն կարող գտնել եւ չեն կարողանալու գտնել, որովհետեւ նման բան չկա։ Մեր թիմի ավագանու ցուցակից Դավթյան Արմենի, Գևորգյան Կարենի, Գևորգյան Տիգրանի տներն են խուզարկություն իրականացնել, էլի մի քանի հոգու, որոնց ասում եմ, ես ինքս չգիտեմ, շփման մեջ չեմ եղել իրենց հետ, միգուցե իրենք մեր համակիրներն են եղել եւ ձայնը տվել են հաղթանակ դաշինքին։ Քրեական գործերը հարուցված են, հարցաքննություն եղել է, այո, ստորագրությամբ բաց են թողել բոլոր անդամներին, ձերբակալված անձ չկա, հետագան արդեն ցույց կտա։ Ես պատկերացնում եմ, եթե մենք հաղթանակ տանեինք, ինձ թվում է մենք ամբողջ թիմով, հիմա ամբողջ թիմով լինելու էինք կալանավայրերում, ամբողջ թիմով լինելու էինք բանտերում։ Այս մարդիկ չեն կարողանում համակերպվել նաև այն մտքին, չնայած նրան, որ իրենք միասնյա իշխանություն են ունենալու, Վաղարշապատում չեն կարողանում համակերպվել, որ կա թիմ, կան մարդիկ, ովքեր 10,000 ձայն են ստացել Վաղարշապատ խոշորացված համայնքում։ Իրենք իրենց հաշվարկներում նայում են մոտ 5 ամիս, 6 ամիս հետո լինելու է ազգային ժողովի ընտրություններ, փորձում են իրենց սև գործը կատարել, մեր թիմին շարունակել սևացնել այն ամեն ինչը, ինչ որ ամբողջ քարոզարշավի ընթացքում փորձեցին, իրենց մոտ դա չստացվեց։ Պարոն Խաչատրյան, ես կխնդրեմ այդ գործից մի քիչ էլ մանրամասնեք, այսինքն երեքը հակակոռուպցիոն կոմիտեն ոնց որ թե ասում է Աշատ Տալիև Սավա, այս քրեական գործն է։ Հիմա այդ երեքը քաղաքացիներ են, մյուս երկուսը, որոնց մեղադրանք կա արդեն առաջադրված, արդյոք ավագանու անդամներ են, ձեր թիմից են եւ ըստ իրավապահների իրենք ինչ են արել։ Չէ, երեքը մեր ավագանու ցուցակից են, մնացածին ես չեմ ճանաչում, ես շփման մեջ չեմ, գիտեմ, որ 2 կամ 3 հոգի էլ են։ 5 մեղադրանք։ Հա, 5 մեղադրանք, որից ես ճանաչում եմ 3-ին։ Ովքեր են իրենք։ Դավթյան Արմենը, Գևորգյան Տիգրանը եւ Գևորգյան Կարենը։ Մեղադրյալները իրենք։ Իրենք են, այո, իրենք են տները խուզարկել են, տարել են հակակոռուպցիոն կոմիտե, այնտեղ հարցաքննություն է իրականացվել, չէ, Տիգրանին չեն տարել, տարել են Կարենին ու Արմենին, բայց Տիգրանից տունն էլ են խուզարկության ենթարկել, երևի թե ինչ որ բաներ են մանեկել, չեն կարողացել գտնել, չեն տարել Տիգրանին։ Ինչ որ ընտրակաշառք առաջարկելու ընտրության ընթացքը խախտելու սենց ինչ-որ քրեական գործ է, անկեղծ ասած քրեական գործին ես ինքս լավ ծանոթ չեմ, որ փաստաբաններն են զբաղվում դրանով, փաստաբանները հայտարարությամբ հանդես կգան, բայց վստահ եմ, որ զավեշտի աստիճան է լինելու ամեն ինչ, պարզապես զավեշտի։ Իսկ իրենց ասելով երբ են այդ կաշառք բաժանել եւ այլն, երբ է դա արվել, ըստ իրավաբանների։ Ինձ թվում է դա քրեական գործով ավելի շատ կերևա, չեմ տիրապետում, բայց նման բան իհարկե չի կարող լինել, ինչ կաշառքի մասին է ընդհանրապես խոսքը։ Չեմ կարող ասել, ինձ թվում է այդ հարցին փաստաբաններն ավելի ճիշտ կպատասխանեն, էլի ծանոթանալով քրեական գործից։ Ես ինքս մի բան ասեմ, միգուցե ճիշտ չասեմ, քրեական գործ կհարուցված, իմ խոսքով չփորձեմ վնասեմ կամ սխալ տեղեկություններ չհայտնեմ։ Բայց ձեր գնահատականը, եթե ասեք, ըստ ձեզ ինչու է սա արվում, դուք համարում եք, որ այստեղ կա քաղաքական ուղղորդում, ինչ նպատակով, ինչ են ուզում այս փուլում։ Սա ուղիղ քաղաքական ուղղորդում է, ուղիղ, ես ասում եմ, իրենք չեն կարող Վաղարշապատում իրենք լինելով միանձնյա իշխանության, չեն կարողանում հիմա համակերպվել, որ կա մարդիկ, կա թիմ, ով ասելիք ուներ Վաղարշապատում ու 10,000-ից ավել ձայն է հավաքել, մոտ 32,000։ Իրենք նաև վտանգ են տեսնում, որ 5 ամիս հետո ազգային ժողովի ընտրությունների ժամանակ այս համայնքում կան հետևյալ թիմն ունեցող, այսքան ձայն ունեցող ընդդիմադիրներ, որը իրենց շատ մեծ, այսինքն իրենք դրանից վնաս են տեսնում, դրա համար փորձում են, այսպես ասած, քրեական գործերով այս ընթացքում փորձելու են մեր թիմի անդամներին, փորձել ընկճել, փորձել նեղել քրեական գործերով, որ կարողանան թիմը պառակտել, բայց դա թիմը այնքան մեծ է, որ չի ստացվելու։ Պարոն Խաչատրյան, նայեք, 10,000-ից ավելի քաղաքացիներ վստահության են, իրենց քվե են տվել ձեզ, բայց Փաշինյանը Վեհարանը ազատագրելու իր այսպես կոչված պլանը փորձում է գցել բոլոր էջմիածինցիների գրպանը, ասում է ընտրությունների արդյունքները ցույց են տվել, որ արդեն նաև իրենք են աջակցում այդ օրակարգին, այս առնչությամբ ձեր դիրքորոշումը այս առնչությամբ, եթե հաշվի առնենք, որ ձեր այսպես կոչված պարտությունը այդքան էլ պարտություն չէ, եթե չլինեին նախապատրաստական մեծ աշխատանքները, այն է համայնքի խոշորացում եւ այլն, եւ Էջմիածնում ձեր բացարձակ հաղթանակը, հենց Վաղարշապատ քաղաքում նկատի ունեմ, խնդրեմ այս առնչությամբ ձեր դիրքորոշումը եւ եւս մեկ հարց մամուլի հրապարակման հետ կապված կա, խնդրեմ այս պատասխանեք։ Այո, ի սկզբանե իրենց, այսպես ասած, պլանը կարծես թե աշխատեց, իրենք Խոյ համայնքը միացրեցին Վաղարշապատ համայնքին, հենց միայն այդ նպատակով։ Դուք որ ընտրության արդյունքները տեղամասային նայեք, կտեսնեք, որ Խոյ համայնքի իրենք իրենց հաղթանակը, այսպես ասած, ընտրապայքարը հիմնական ձայները բերել են Խոյ համայնքից, խոշորացված համայնքից, որտեղ ունեցել են վարչական մեծ ազդեցություններ իրենց վարչական ղեկավարների, աշխատակիցների միջոցով, ամբողջ քվեարկության ընթացքում եւ օրեր առաջ փորձել են մարդկանց կոնտրոլ անել եւ քվեարկության ընթացքում են փորձել տարբեր մեթոդներով, տարբեր ստերով, տարբեր կեղծիքներով։ Ամեն դեպքում իրանց մոտ այդ պլանը կարծես թե աշխատեց եւ ստեղ նաեւ կա երկրորդ կողմը, որ Խոյ համայնքը ամեն դեպքում մենք մի փոքր մեր թիմի համար նոր էր Խոյ համայնքը, մենք Խոյ համայնքի շատ-շատ բնակիչներ մեզ չէին, անձամբ ինձ չէին ճանաչում, որովհետեւ ես ինքս Էջմիածնից եմ, սա նույնպես դեր խաղաց եւ իրենք իրենց կարծես թե այդ պլանը որ գծել են, այդ պլանով էլ շարժվեցին առաջ, բայց վստահ եմ Խոյ համայնքի բնակիչները շատ կարճ ժամանակ հետո զգալու են, որ իրենք ձայնը տվել են այն թիմին, ով տարիներով իրենց ուղղակի հարկերի, տուրքերի տակ է դրել, կեղեքել է, շարունակելու են այդ թիմը մեծ թափով շարունակելու է այդ գործը։ Խոյ համայնքի բնակիչները կարճ ժամանակ հետո իրենք փոշմանելու են։ Ինչ վերաբերվում է Մայր Աթոռին, ես ընտրապայքարը սկսելու իմ առաջի հարցազրույցում ասել եմ հստակ, որ եթե քաղաքացիական պայմանագիրը հասավ հաջողության, հաջորդը անմիջապես լինելու է գրոհը դեպի Մայր Աթոռ եւ կարծես թե Նիկոլ Փաշինյանը դա ընտրությունների հաջորդ օրն առավոտյան հենց ինքը փաստեց, հենց ինքը Facebook-յան գրառման միջոցով ասեց, որ մենք նոր լիցքեր ստացանք հայ առաքելական եկեղեցու դեմ մեր պայքարը շարունակելու համար։ Բայց դուք ինչպես կմեկնաբանեք այն փաստը, որ այդ նոր լիցքերը ըստ էության նկատի ունի Այո, ինքը նոր լիցք Ըստ էության դուք եւ քաղաքացիական պայմանագրի թեկնածուն Վաղարշապատում ստացել եք նույն ձայները։ Այսինքն սա ինչպես է նոր լիցք։ Այդ դեպքում եթե ինչ-որ բան նախաձեռնի իշխող ուժը եկեղեցու հետ կապված, դուք ձեր ընտրողներով ինչպես կարձագանքեք այդ գործողություններին, որովհետև նույն վստահության նույն գրեթե բանը ունեք Էջմիածնում հենց։ մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ հայ առաքելական եկեղեցու կողքին ենք, հիմա էլ շարունակում ենք հայտարարել, որ հայ առաքելական եկեղեցու կողքին ենք։ Տեսնենք պրոցեսները ինչպես կզարգանա, մենք նախորդ դեպքերում մեր անհամաձայնությունն ենք հայտնել հրապարակային իրենց գործողությունների դեպի Մայր Աթոռը, հիմա էլ ենք հայտնում, ընթացքում երևի արդեն ցույց կտա։ Ամեն դեպքում իմ մտավախությունները արդարացվեց, որ եթե իրենք հասնեն հաջողության, հաջորդը լինելու է դա եւ այն մտավախությունը, որ շատ վաղարշապատցիներ, նաեւ խոյեցիներ դարձան պարզապես գործիք Նիկոլ Փաշինյանի քաղաքական շահերը սպասարկելու համար, որի համար շատ ցավում եմ, մենք շատ խոսեցինք դրա մասին, շատերի հետ փորձեցինք զրուցել, ասել, որ մի ներգրավեք, որովհետև դուք դա ձեզ համար չեք անում, դուք ծառայում եք չարին, դուք ձեր մեկ ձայնով պարզապես ջուր եք գցում Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, իր հրեշավոր ծրագրերին։ Պարոն Խաչատրյան, մամուլում կոնկրետ հարվածում թեմա հրապարակում էր արել, որտեղ անդրադարձել էր Գևորգ Բաբոյանի ցնծությանը եւ տեղեկություն էր հրապարակել, որ ժամանակին փաստորեն քավոստանիկական հարաբերությունների մեջ եք եղել։ Նախ այս տեղեկության առնչությամբ խնդրեմ մանրամասնեք եւ